Ինչի մերեխիս վերցրեցին, այդտեղ ռեստորան հմել կորցրեցին, ինչի համար։ Իրանց համար է ես այդ երեխեն ունեցել։ Երեխուն դիտավորալ են կորցրել, երեխեն շատ բան գիտի։ Ավելի լավ է, ես նոր ասեցի, հիմա էլ եմ կրկնում, լավ է, հիմա ադրբեջանցիների մոտ լինի այդ երեխան, գերի, քան թե Գոռ Իշխանյանի մոտ կոնկրետ ինքը, դիտավորալ երեխուն կարող է վերացնել, որովհետև այդ երեխան շատ բան գիտի, որպես Երևան չհանեն, այդ իմացածը։ Վաշտի հետ է եղել երեխան, դե տարակուսանքներ կա, որ վիճվել են, ինչի համար են երեխաներին ոչ ուժ են պահանջել, ոչ բան են արել, գրավյատարածները ինչի համար են տարել, առանց սապրավաշ ձայուշի, առանց եսի մինչի։ Գոռ Իշխանյանը փախած է կոնկրետ ծնողներից, ոչ թե փախած է, այլ ծնողներից է փախած, հեռախոսը համարնել է ինքը փոխել նույնիսկ, որ իրան չզանգեն, չանհանգստացնենք, բայց դա տեղ չի լինելու, ինչքան ես իմ սիրտս բաբախի, ինքը իմ հետ հարց է ունենալու, որովհետև ինքը իմ թանգին տարել է, ինքը գնդի հրամանատարն է, մարտունի 3-ի հրամանատար։ Ես իմ ամուսնուս հետ առանձին եմ քրեական գործառույթը ու ոչ մի բան։ Վեց ամիս ժողկի մեջ կաբրին ոչ մի բան։ Ով էս ամեն ինչի վրա աշկ կպագե, էս նույն կյանքով թող ապրի, վեց վարգյան ապրի, ու կականգնի իմ կողքս թող հավասարվի ինձի, վեց վարգյան, ես վեց ամիս ժողկի մեջ կաբրին։ Քանի անգամ իր ուրա իմ երեխիս, ինչի համար կպահեն իմ երեխիս, ում համագը, ում կեղդը պահելու համար, ես չի դեմ, ինչ համար։ Բերել են, այդ դա եղ եղեզի, իսկական հրամանատարը, ոչ թե փախնի բունկերից հրամանատար, մի անգամ չկրակի։ Գոռ Իշխանյանին, երբ որ ես հարց կուտամ, իմ երեխես հայտնվել է ռազմականում, գիշի պոստում, դու տեղյակ ես, ձեր ասելով այդ երեխեքը ձեր երեխեքն են, բայց ոչ, այդ երեխեքը ձեր երեխեքը չեն, թուրքը այդ երեխեքին ավելի լավ կվերաբերվի, քան դուք։ Հազար ափսոս մեր երեխեքին, որ մեր երեխեքը ձեր նման անասունների համար գնացեք դոշ են տվել, որ հիմի կորցնեք մեր երեխեքին։ Դեպքեր շատ են եղել, մենք ուրնեցի երբ գնում գալիս ենք, էլի դեպքեր կային, որ երեխեն հայտնվել է ռազմականում ու անհետացել է, հիմա էլ չգիտեմ, ուրնեցի բացարձակապես, ուրնեցին մեզ համար հիշում է բանը չերեց, որ մենք ընդեղ անտատ գնայինք ու գայինք, նախ ես կասկածում եմ, որ ինչ-որ մեկը արդեն հուսալքված եմ, հիասթափված եմ, այս երկրից էլ, այս երկրի ամեն ինչից էլ, եթե ուրախությունով իմ երեխեն ինձի հասնի, ես ամեն մեծ սանտիմետրի վրա թկելով կեշտամ ներողություն արդարությանս, այս երկրից, իմ երեխեն եթե ինձնի հասնի, եթե չհասնի իմ երեխի գլուխը կերած, իմ երեխեն ինձի հասնի, ես կեշտամ համապատասխան տեղը, որտեղ իմ երեխես է, բայց իրանք դժողքի մեջ պետք է ապրեն, չեն ապրի, կլուխները դնեն բարձին, կան երեխեն պիտի լացեն, պիտի ծիծաղան, պիտի խաղան, ամեն ինչ պիտի ենեն իրանց աչքի առաջ, չեն ապրի, իրանք հեշ մեկը, ես ինքս ասել եմ Իշխանյան Գոռին, իմ երեխես ողջ է, ուրա, դու տեղեկություն ունիս իմ երեխիցս, ինքնձիքս այդ վաշտից հնարավոր չէ, ինչ որ մեկը ողջ է կազեղն, ինչի համար, դու գլուխականակ ես հանձնեիր, չեմ հասկնա, ինչ խոսք կսես դու ծնողին, ինչի համար կսես դու այդ խոսքը։ Այսինքն ըստ ինձ ոչ ինչ պետք է ներ երեխեքին, իրանք սպեցիալնի տվել են Թուրքին, երբ որ հողը ամսի 9-ից եղել է Թուրքինը, դու երեխին 11-ին ինչ ես տվել Թուրքին, ինչի համար։ Դիդավորյալ տվել են մեր երեխեքին Թուրքին, դիդավորյալ տարել են օկուպացված արդեն տարածքներ, այո, ամսի 9-ին դրոշը խփած է եղել, դուք ամսի 11-ին տվել եք Թուրքին երեխեքին, ինչի համար։ Աներներ են ասել, տարել են ամսի 11-ին գրավյալ տարածք, ու գալիս է ցեն եզրահանգման, որ հայի ձեռքով վաճառել են Թուրքին, ես չեմ, դուք եք, ինչ ոնց կմտածեք, հրամանը կամ թեկուզ հենց ամսի 11-ի որով եմ ասում, ժամը 9-ին հրաման ես տալի, 4-ին տանում, երեխաներին, 5-6 ժամում քաղաք են գրավում, ես չեմ, դուք եք, մելեք տարբեր կառույցներ, կառավարություն, ամեն տեղ դիմել ենք, առայժմ հլը ոչ մի բան լողում ա մեր հարցը։ Բացատրություն տալիս են ձեզ, ինչ-որ պարզաբան ներկայացում են, արդատանք կա կառավարության կողմից։ Ոչ, ոչ մի բացատրություն չեն տալիս, դաժե նույնիսկ մենք հուշում ենք, ասում ենք պետք չսա սարքեն, 4-5 հոգի են ես գործի մեջ հանցագործներ, անուններն էլ տալիս ենք, բերեք իրար կողք, թող որոշ է, տեսեք ով ա մեղավորը, 4-5 հոգի են,
Պաշտպանության բանակի հրամանատարն է եղել, այդ վաղ Ջալալ Հարությունյանն է եղել, Իշխանյան Գորն է եղել, Կարե Արուստամյանն է եղել, մեկ էլ Վարդանյան կամոշտաբի պետը Ղարաբաղի, 4-5 հոգի։ Բերեք, տեսեք ով է մեղավոր, այդ ենք։ Քրեական գործը, հա, մենք գնացել ենք, շտաբ են գնացել ստեղ Բաբայանի վրա, ասեցին առաջի հարկից բարձրացել է երկրորդ հարկ, այս 4-5 ամսվա մեջ, հա, գնացել են Ստեփանակերտ եկել, հələ կոնկրետ ոչի բան չեն բանարել, որոշ է Ստեփանակերտում ով է մեղավոր, ով չի մեղավոր, գալիս ենք էլ այն եզրահանգման, որ Ստեփանակերտում էլ աշկեր են ցույց տալի, ասում են, հա, հանկարծ գորին ձեր չտակ, հա, ակաժները կոլոր ենք։ Բոգը գործը լողում է միջի հիմա, այդ դրա համար։ Ես միտումնավոր ձգձգում են գործը, որպեսզի ընթացք չի։ Միանշանակ միտումնավոր, որ մենք էլ պարակտվենք ծնողներով ու տենց էլ գործը սրբվի, մաքրվի, գնացվի, բայց դա չի լինելու, ինչքան ես կրկնում եմ, ինչքան շնչեմ, այնքան պայքարելու եմ, ես էլ գործնելու բան չունեմ, իմ թանգը գործելու եմ, դիմելու եմ անհնարինին, դիմելու եմ ամենավերջի քայլերին։ Ես Շահբարյան Տիգրանի ծնողն եմ, իմ երեխան Տոնական Շահբարյան, իմ երեխան եղել է կարմիր դիպլոմով ավարտել է բժշկականը, ֆելշերն է եղել, ունդեղ էդ էլ ես շեշտեմ, հնարավոր է եղել, նույնիսկ այնքան տականքներ են եղել, որ երեխաները դեղ կապնվել են, որ օգնության հասեք, փամփուշները վերջանում է եւ այլն, որ ես եմ գնացել իմ երեխուն բերել, գտել, բերել։ Շատ շնորհակալ եմ Միջալոց Սարգսյան Կարենից, գեներալիս, այն վաղ այնի բանն է եղել, ինքը նախարարն է եղել եւ Մուրադովից բավականին մեզ աջակցել են, որ մենք մտնենք մեր երեխաներին հանենք, այնքան տականք են եղել, որ ստեղ մտել ենք մորգը, բան երեխաները բինտով փաթաթած, որը որ ասենք երևացել է, բան ճիշտ է 2 ամիս համարի անցած եղել, բայց երևացել է, որ վիրավորներին օգնություն են ցույց տվել, ես ինչ իմանամ, իմ երեխան կարող է 3-4 օր առնակ համադարել, ներշի, որ այդ օրում եկել եմ բնաջնջել գնացի, այնքան տականք են եղել, դրանից հետո իրանք իմանալու մեզ էլ չեն ասել, որ երեխա 11-ին վերջացած է ամեն ինչ, խափել են, փախել են, ծառի տակ են, գերի են եւ այլն եւ այլն, այդ էս կապիկություն անելով։ Ձեզ էլ ասեմ, ես Արթուր Կիրակոսյանն եմ, Արտյոմ Կիրակոսյանի հայրը, զոհված հերոսին բալի, որը մի ամսվա ծառայող ա եղել ու հոկտեմբերի 11-ին ես ամբողջ եւ երրորդ գումարտակ 7-րդ վաշտը տարել են դիտավորյալ, վերջին անգամ երեխոս հետ խոսացել եմ հոկտեմբերի 9-ին։ Ու մի բան էլ ասեմ, ես հիմա հասկացում եմ այդ հեռախոսներով, որ երեխեքին ասում էին մի խոսացեք, սա էլ է ծրագիր եղել, ուրեմն ես հետաքրվել եմ, սմարթֆոնները ասում է GPS-ի տեղը, իսկ հասարակ հեռախոսը չեն կարա ասենք գտնեն խոսալու վաղ, թե որտեղից է խոսում, սա էլ է ծրագիր եղել, ու ես փոշմանել եմ, որ ես ամեն ինչ մանրամասը չեմ հարցրել իմ երեխուն, մենք միշտ ոնց որ պաշտպանվել ենք, ասել ենք լավ, ավելորդ բաներ չխոսանք, երեխեքին չվնասենք, բայց ես արդեն հիմա սա էլ եմ կասկածում, որ ինա դու ասել են չխոսակ, որ ծնողները չհելնեն գնան Ղարաբաղ, տենան ես ինչ սպանոցիա, ինչ կրակաթափում երեխեքին բրկեն կամ հանեն, ես կարայի այդ բանը անեմ, քանի որ ինքս ռանիմացիայի աշխատող եմ եղել, բժիշկ չեմ եղել, բժշկի օգնական, հիմա դիմում եմ գրե դուրս եկե, որովհետև հնարավոր չի, այնպես ստրես եմ տանում, ես չեմ կարող աշխատեմ, ես այդ հիվանդ եմ, այդ բնակավարում։ Իմ պահանջը նաեա, որ այդ Իշխանյան գորը ինչպես որ ասեց, իր հրամանով ես ունեմ վկա, բայց չեմ ասելու, այդ վկա ինչը վնասելու համար, այդ 11-ին տանելուց ինքը լսելա ու ես որ հարցը փորձ արեցի, ասում է, որ դա կարար մենակ ասեր Իշխանյան գորը, ռացիայով, թե ոնց է հրաման տվել, խափել երեխեքին, ասել տանում ենք պահեստներ, ու զարմացել է այս վկան, ինքը կամավորական է եղել ու շատ լավ իմ երեխուն ճանաչում, մի անգամից հենց տեսա, վայ ծյոմս, ասում է, ու ցույց տա տվես, վիդեո ունեմ նկարանած, այդ պոստերը ծյոմիս երեխուս փորած ապահով մարտունի 3, եթե երեխեքը մնային այդ իրանց դիրքերում, իրանց մազը չէր ծրվի, շատ ապահով տեղ ա եղել, չխանեին տային, հիմա իմ երեխեն կենդանի կլներ ու շատ ըտենց երեխեք։ Նպատակով է Գոր Իշխանյանը ստես այս քննման հրամանատար կամ չի զգուշացրել ինչ իրավիճակ։ Սա անգրագիտության երևի աստիճան ա եղել, ինքը չեմ հասկանում, կամ հոգեկան խանգարում ունի, կամ ինքը ընդհանրապես աշխատանքի ձև չի իմանում, ես ինքս ծնողել եմ, դարել ենք ռազվետչիկ, դարել ենք հետախույս, չգիտեմ, դարել ենք դատապաշտպան, ինչի պտի ես 53 օր իմ երեխուն մանգայի ու անընդհատ խափեին, կարմիր խաչը ընդ
ինչ են ասում, այդ պաշտպանության նախարարությունը ընդհանրապես չկա, այդ տարածքը ոնց որ դատարկ միա դարմայետների հավաքածու լինի, Տոնոյանը էլ ավնդե փախավ, ընդհանրապես խաբել են անընդհատ ծնողներով. Ես շատ կա այնտեղ վիդեոնկարահանումներ, թե ինչքան եմ իմ նկարը, իմ երեխու խաբում էին Հադրութի անտառներում են և այլն. Քանի որ ես աշխատում եմ Իրանի մաթիայում, այդ պատերազմի օրերին շատ լիքը երեխեք, տեղ ու դաթար չկար, այս քյորփեքին երեխեքին ցույց էի տալի երեխու, ասում էի տղեք ջան, կարող եմ արտունի 7-րդ վարշտից այս երեխուն ճանաչես, բայց չիմանալով հանդերձ, որ երեխեն 7-րդ վարշտում չի, արդեն տարել են Հադրութի ինչ-որ ֆիզուլու այդ արգեստան ու կոտորել են։ Երեխեքը կային, ասենք իրանք մարտական երեխաներ են եղել, ես կերակրել եմ իմ երեխեքի նման, ու երեխեքը ավելի հերոս էին, ինձ խաբելով հանդերձ չեն ուզեց հավացնեն, հարցրել եմ, մի ամսվա երեխուն տանում են, ասում էին չէ, հո պարջան, մի ամսվա երեխուն բունկերներում պահում են, արխային, ոչ մի բան չի եղել, բայց մի հատ հրամանատար վիրավոր կար, ասեց աղբեր ջան, բոլորին էլ տանում է, 10 օր էլ լինի, ինչ էլ լինի, ինքը պրիամույ, ասեց ես զարմացա, ասի բա այդ ոնց են երեխեքը ասում, դե խամ էի, չէ իմանում ինչ աստեղ կատարվում, այդ հրամանատար ասեց բոլորին էլ անխտատ տանում են, առաջի գիծել են տան, իմ երեխես կյանքում չի ասի առաջի, միշտ ոնց որ իրանց հատուկ սովորացրել են, երևի ինչ են արել, երկրորդ գիծենք, երրորդ գիծենք, շատ լավ է, ես չեմ իմացել, որ երեխեն իրան մի ամսվա պուճուր ծառայելով հանդերձ մասնակցել է ինչ-որ մեծ դիրքեր են գրավել, 4-5 առաջադրանք են կատարել երեխեքը, ու տենց նորմալ եկել, պահանջը սենա, որ արդարությունը վերականգնվի, մենք արդեն ես էլ չեմ դիմանում, ու մի բան ասեմ, թող Աստված իրանց պատիժը տա, եթե Աստված չհասցնի պատիժը տա, մենք ծնողներով ես մինչև վերջ պայքարելու ենք, որ պատժվեն, թող ես ցավը իրանց տներում լինեն, չեմ ուզում ես դա տենց ինչ-որ բան, բայց միայն այդ դեպքում իրանք կզգան մեր ես ցավը ու տանջանքը ամեն մի առավոտ արթնանալը կամ գիշեր քնելը, մենակ այդ իրանց երեխեքի իրանց հետ պետք ա սենց լինի, մտնեն մորգերը իրանց երեխեքին վարված գտնեն կիսալ գլուխ չլնելով, չեմ ուզում դա ասել, որ նոր հասկանան, թե հետ ինչ ցավ են պատճառել մեզ ծնողներիս, կյանքս կործանվեց, բոլորիս կյանքը կործանեցի։ Ինձ դիմել էին զոհվածին ծառայողների ծնողները, որոնց մի մասը անհետ կորած են, և խնդրում էին, որ իրենց որդիների մասով հարուցված քրեական գործերը հասկանան ինչ ընթացք ունի, որովհետև իրենք խորը կասկածներ ունեն, որ հարուցված քրեական գործերի քննություն ըստ էության տեղի չի ունենում։ Նրանք պնդում են, որ ուզում են ԱԱԾ-ն քննի, որովհետև իրեն զինվորներին, զինվորներ կան, որ ընդհանրապես պիտի առաջնագիծ չգնային։ Գիտեք, մի ամսվա զինվորին տարել են առաջնագիծ, մի տղա կար էստեղ, իր հայրը պատմեց, վիրահատել են, վիրահատությունից 2 օր չանցած տարել են առաջնագիծ, այսինքն այնպիսի բաներ են տեղի ունեցել, որոնք ակնհայտ քրեական կամ քրեաիրավական բնույթի կասկածներ են առաջացնում, և դրանք պիտի շատ արագ քննվեն ու այդ հարցերի պատասխանը տրվի։ Ի վերջո պատերազմից արդեն 4 ամիս անցել է, և անընդհատ մենք այս վերքը թողում ենք բաց, անընդհատ այս մարդկանց ցավը մենք բորբոքում ենք։ Ես կարծում եմ, որ իսկապես, եթե այս մարդիկ պահանջում են, որ ասում են, մենք ուզում ենք ԱԱԾ-ն քննի, ի՞նչ է պատել, թող ԱԱԾ-ն քննի, եթե քնչական ծառայություններից դժգոհ են զինվորների ծնողները, կարելի է ընդառաջել, ի վերջո այս մարդիկ կորցրել են իրենց ամենաթանկը, իրենք մեր երկրին տվել են ամենաթանկը, իրենց երեխաներին, ու հիմա մենք ի՞նչ ենք ասում այս ծնողներին, ասում ենք, որ լավ, մենք կորոշենք ու այդպես էլ որոշում չենք կայացնում։ Ես Այո, իրենց պահանջը, որ ԱԱԾ-ն քննի և անպայման հրամանատարների մասով կոնկրետ քննություն տեղի ունենա, որովհետև ասում են, որ մենք լսում ենք, հրամանատարները հարցազրույցներ են տալիս, հերոսական իրենց կյանքը մեկնաբանում են և պատմում են, ու ասում են, որ մենք, որ երեխաներին որպեսի չվտանգեինք, զինվորներին, քանի որ օդի պաշտպանվածության խնդիր ունեինք և անընդհատ գտնվում ենք անօթաչուների տեղատեղ տարափի տակ,
հարձակումների։ Մենք փոքրիկ-փոքրիկ մեքենաներով ենք տեղափոխություն իրականացրել զինվորների, որ չթիրախավորվեն։ Բայց այս ծնողները պատմում են, որ իրենց երեխաներին բեռնատարների թափքը բարձել են, այսպես ամենակոպիտ բառով, ու ուղղորդել են կոնկրետ ճակատ։ Հիմա եթե իրենք մտավախություն ունեն, որ ԱԹՍ-ները հարվածելու են, ինչպես կարելի է բեռնատարով զինվոր տեղափոխել։ Շատ լավ իմանալով, որ 50-60 հոգին ավելի մեծ թիրախ են եւ ավելի հեշտ կխոցվեն, քան 3 հոգին կամ 4 հոգին, որ նստեն փոքր մեքենաների մեջ։ Շատ հարցականներ կան այստեղ, բազմաբնույթ, որ ուղղակի քնությունը անհրաժեշտ է։ Ես չգիտեմ քնությունը ինչ ծավալով է տեղի ունենում, որտեղ է հասել, ինչի են ուզում հասնել կամ քնիչները իրենց այս դանդաղ կոտությամբ կամ իրոք օբյեկտիվ պատճառ ունեն դանդաղ կոտության, այնուամենայնիվ այս դժգոհությունը պետք է վերանա։ Այս դժգոհությունը պետք է վերանա մի պատճառաբանությամբ եւ մի պայմաններում, որ իրականացվի գործի բացահայտում։ Մենք չենք կարող այսպես հավերժ այս մարդկանց տանել, բերել։ Գիտեք, ես հիշում եմ, որ լրագրողական իմ գործունեության տարիներին, շատերդ կհիշեք, մենք ունեինք բանակում զոհվածներին, որ խաղաղ պայմաններում զինծառայողները սպանվել էին, ու այդ մարդկանց տարիներ շարունակ տանում, բերում քննություն չէին անում, մենք մտածում ենք, որ անհատական գործուն կա, ինչ որ կոնկրետ հրամանատարի չեն ուզում պատժեն, բայց այստեղ որ մենք համատարած գործուն ենք, 76 մարդ է զոհվել, 76-ի ճակատագիրը լավ չի հետաքրքրում, մենք հասկանանք ինչ հանգամանքներում, ում պատճառով, եւ ի վերջո, եթե Հադրութը մենք հանձնել ենք, Հադրութը հանձնելուց 2 օր հետո այս երեխաներին ուր են տարել, ինչու են տարել Հադրութ, ում ձեռ են տարել, չեմ կարող, այս հարցերի պատասխանը պիտի տա քննությունը, եւ այս ծնողները օբյեկտիվ դժգոհություն ունեն, ինչու են իրենց զինվորներին ընդ որում իրենք ասում են, որ խաբեությամբ են տարել, ասեն մենք տանում ենք ապահով վայր, ապահով վայրը թշնամուն հանձնված Հադրութն է եղել, այսինքն ո՞րն է եղել այդ ապահով վայրը։ Այստեղ էին Հադրութի վանք գյուղում շրջափակման ենթարկված 50 հոգու ծնողները եւ նաեւ այդ մարտունի 2-ի, որ 76 հոգին, որոնք որ տարել են ըստ էության հանձնված տարածքներ պաշտպանության։ Եվ սա աբսուրդ է։ Հիմա ծնողները ասում են, մենք հանել ենք Ջալալ Հարությունյանի հրամանը, իրենցից վերցրել ենք, ու հրամանում գրված է, որտեղ տանել, երբ տանել, բայց այդ հրամանը արդեն վիճարկման առարկա է, եւ այդ հրամանը իրավաբանական բազմաթիվ քննության պիտի ենթարկվի։ Ինչու է հրաման տրվել, պատերազմը շարունակել այն վայրում, որ հանձնել ենք։ Եթե մենք իսկապես մարտնչում էինք, ուրեմն պետք է դիրքավորված մարտնչենք, ոչ թե տանային թողեին միտեղ, որտեղ կոտորվել են մարդիկ, ուղակի կոտորվել են։ Այս մի զինվորի հայրը, որ պատմեց, ասում է, ես ճանաչել եմ իմ երեխային, 20 կիլոգրամ նիհարել էր այդ հայրը, ասում է, ուղակի իր զինգրքույկը եղել է թևի տակ, ու այդ մի հատվածն է, այդ մի հատվածով կարողացել են երեխային ճանաչել, այսինքն մենք հստակ իմացել ենք, որ մենք տանում ենք, ու այնտեղ ԱԹՍ-ն իրենց խոցելու է։ Հետևաբար պետք էր պաշտպանված տանել, պետք էր հեռավորությունով տանել, ի վերջո տարական ռազմական գիտելիք, ռազմագիտության տիրապետող մարդը հասկանում է, չէ, եթե մենք ունենք օդից անընդհատ վտանգ, մենք պիտի առնվազն 7 մետր, 5 մետր, մենք իրարից հեռու քայլենք, որ թիրախավորելը անհնար լինի, կամ անիմաստ, հո մի հոգու համար ԱԹՍ-ը չեն ուղարկելու։ Ըստ դեպքում միտումը որն է նախ տաչանելու, երկրորդ գործը այսպես ոչ լիարժեք, որ բացահայտել։ Ինձ թվում է, գիտեք, այս անկազմակերպվածությունը, որը մենք արձանագրել ենք պատերազմի օրերին, որ մենք չիմացանք, ոնց գնացին, այս տարերային հավաք եղավ, հետո տարերային հավաքը կանգնեցվեց, տարերային գնացինք առաջնագիծ, չիմացանք առաջնագծում ով պիտի լինի, մարդկանց տարան առաջնագիծ, որ կյանքում զենք չէին բռնել։ Այս տարերային վիճակը հիմա շարունակվում է հետ պատերազմական իրավիճակ, այսինքն մենք թեպետ գնում ենք ընտրությունների, թեպետ քաղաքական վերամբարձ խոսքեր խոստումներ ենք տալիս, բայց իրականում մենք տարական քննություն, իրավաբանություն չենք կարողանում իրականացնել եւ զինվորների ծնողներին տալ հարցի պատասխանը, ինչ հանգամանքներում են զոհվել իրենց երեխաները, որովհետեւ իրենք ունեն կասկածներ եւ իրենք իրենց կասկածները բավականին տրամաբանական են, ու այդ կասկածները պիտի փառատվեն։ Գիտոմասան եւ նաեւ դուք որպես նախագահ պատգամավորներ ակտիվ եք աշխատում, եք 3 հաշաթաղի բնակիչների հետ եք հանդիպել եւ այլն, եւ քիչ առաջ Ալեն Սիմոնյանը, այսպես ասած, իմ քայլից հեռացածների աշխատանքը ոչ լեգիտիմ է գնահատում, ասես էլի, այո, ոչ լեգիտիմ, որովհետեւ դուք իմ քայլով եկել եք եւ
ասում է, որ հիմա ձեր աշխատանքը ոչ լեգիտիմ չէ։ Գիտեք, լեգիտիմությունը, ես մտածում եմ, որ Ալեն Սիմոնյանը իրավաբան է եւ բառերը օգտագործելուց պիտի ճիշտ օգտագործի, որտեղ լեգիտիմությունը կոնկրետ իրավաբանական տերմին է եւ մենք լեգիտիմ падգամավորներ ենք, մենք ստացել ենք падգամավորի մանդատ կենտրոնական ընտրական հանձնաժողովից եւ հանրության քվեի արդյունքում։ Այս լեգիտիմության հարցը սկզբանե փակվեց։ Երկրորդ օրինակ, ես ընտրվել եմ ռեյտինգային ընտրակարգով եւ հավաքել եմ այդտեղ շատ մարդկանցից երրորդի քառակի անգամ ավել ձայն։ Սա երկրորդ, այսինքն անհատապես իմ անվան դիմաց մարդիկ ծիճկա են դրել։ Երրորդ, եկեք համեմատենք, ինչով են զբաղված իշխանական падգամավորները, ինչով են զբաղված մենք։ Դուք լրագրող եք, անկախ, օբյեկտիվ, փորձագիտական դաշտի ներկայացուցիչներ։ Դուք համեմատեք, ում նյութերն եք ավելի շատ դնում, ով է ավելի հանրօգուտ գործով զբաղված եւ ինչով են զբաղված իշխանական падգամավորները։ Դա այնքան հեշտ է տարբերակելը։ Ես դուք մատնանշեցիք, որ միայն 3 եւ այսօր մենք հանդիպումներ ենք կազմակերպում։ Մենք անընդհատ падգամավորի լծակները փորձում ենք ծառայեցնել հանրային լայն շահերին եւ հիմա խորհրդանին ներկայացված է դեռ աշխատանքային ընթացակարգով Արցախի ապագային վերաբերող հայտարարության նախագիծ։ Հիմա թող իշխանականները նստեն, հաթ-հաթ, կարդան, տարտար, փորձեն հասկանալ, ինչ ենք մենք ուզում։ Գիտեք, այսօրվա խորհրդարանը պատմության մեջ մնալու է ամենախայտառակ էջով, որ մենք Արցախը հանձնող իշխանության պարլամենտական երկրի խորհրդարան ենք։ Եվ այս խորհրդանը պիտի գնահատական տա Արցախի ապագան ինչպես է պատկերացնում։ Մենք ինչ ենք ասում Արցախ ասելով, ինչ ենք հասկանում։ Արցախը ո՞ր սահմանն է մեր համար, որտեղից է սկսվում Արցախի սահմանը մեր համար, եւ ի վերջո Արցախը տվեցինք վերջ, թե մենք Արցախի համար դեռ կռիվ ունենք տալու։ Այս հարցերի պատասխանները մեր հայտարարության տեքստում մենք սահմանել ենք։ Եվ առաջիկայում նաեւ պաշտոնական կդնենք շրջանառության մեջ, եւ իշխանականները շատ լուրջ քննություն ունեն հանձնելու։ Թող նստեն, կարդան մեր հայտարարությունը եւ իրենց գնահատականատան քվեարկությամբ։ Ներկայացնում եմ, որ այդքան ձայն չեք ստանա, եթե իմ քայլով չգնահատեցին քվեարկել են քաղաքացիներ, որտեղ իմ քայլով եք ներկայացել։ Դե ես այդ հարցին մի 15 անգամ արդեն պատասխանել եմ, ժողովուրդ ջան, ես որտեղով էլ դնեի, ես այդքան ձայն կստանայի, որ կուսակցությունով էլ դնեի, բայց ես որևէ կուսակցությունով չէի առաջադրվի, որովհետեւ ես երբեք չմտադրություն չեմ ունեցել քաղաքականությամբ զբաղվելու, ես հեղափոխական, այսպես ոգևորությամբ ուզեցել եմ մեր երկրի համար մի լավ բան անել, եւ հիմա էլ բազմաթիվ կուսակցություններից ունեմ առաջարկ, որ կուսակցությունով էլ գնամ, ես падգամավոր եմ դառնալու, ինչո՞ւ հանգստանա։ Ես կորոշեմ, ուզում եմ падգամավոր, ընդհանրապես այս քաղաքական միջավայրում, այս զզվելի միջավայրում, այս թուրքատյաց միջավայրում ես ուզում եմ շարունակել իմ գործունեությունը որպես падգամավոր, թե չէ, որտեղ մարդիկ կասկածի տակ են դնում ցեղասպանության ճանաչման, ընդհանրապես ցեղասպանության հարցն էլ շուտով կասկածի տակ կդնեն, կամ ընդհանրապես կասկածի տակ են դնում մեր հայրենիքի սահմանները, Քարվաճառը հայկական է թե ոչ, ես մտածելու բան ունեմ, ես ուզում եմ ընդհանրապես լինել քաղաքական մի միջավայրում, որտեղ իշխում է, որտեղ տիրում է այս մթնոլորտը։ Իսկ ցերես նպատակը հենց ձեր նման մարդկանց դուրս թողելն է քաղաքական դաշտից։ Գուցե դրա համար մտածելու շատ բան ունեմ, էլի շատ։ Այդ դեպքում դուք Թոմասյան ինչու են անընդհատ փորձում կասկածի տակ դնել անկախ падգամավորների աշխատանքը քննադատի։ Այսինքն իրենք հասկանալի է, վիրավորված են, նեղված են, որ մենք դուրս ենք եկել ու ակտիվ գործունեություն ենք ծավալում հերիք չի, մի բան էլ ունենք լայն հասարակական աջակցություն, դա իրենց ձեռք չի տալիս, դուր չի գալիս եւ իրենք ուզում են բոլորին պատկերացնել լուսապարկի կարգավիճակում, ուղղակի սխալվում են, էլի պիտի հասկանան ու մասին խոսելուց ինչ են ասում եւ խոսելուց առաջ մի քիչ երկար մտածեն։ Իսկ հարաբերական նախագահի երեկվա հանդիպումը ինչ օրակարգով էր, ինչ հարցեր եք Հանրապետության նախագահը մեզ հրավիրել էր իր հանդիպումների շրջանակներում, քանի որ հանդիպումներ էր ունեցել խորհրդանական խմբակցությունների հետ, խմբակցությունների ղեկավարների, նա նաև որպես ինստիտուտ ընդունում է անկախ եւ խորհրդանում ներողություն, որով է խմբակցությունում չընդգրկված падգամավորների ինստիտուտը, եւ նրա հանդիպման նպատակը հենց դա էր, ինչքան էլ որ իշխանությունը փորձում է մեզ չլեգիտիմացնել, հա, մեզ չընդունել, հանրապետության նախագահը որպես անկախ падգամավորի ինստիտուտ մեզ կայացած համարում է եւ անհրաժեշտ էր համարում նաեւ մեր կարծիքը լսել ու մեզ հետ կիսել իր տեսակետները։ Առաջիկա ընտրությունների մասին, որ մենք ինչպես ենք պատկերացնում արդյոք ընտրությունների գնալը ճիշտ է, ճիշտ չէ եւ ինչ ընտրություն է մեզ սպասվում, ընդհանրապես ինչ ընտրակարգով պետք է գնալ եւ երկրի զարգացումը, մենք ինչ տարբերակով ենք տեսնում, ես հասկացա, որ մեծամասամբ մեր падգամավորները մտածում են հետեւյալ կերպ, որ այս ընտրությունները լինելու են Հայաստանի պատմության ամենախայտառակ ընտրությունները,
Այստեղ օգտագործվելու են եւ իշխանական լծակներ, եւ ամենատարբեր մեթոդներով փորձ է արվել ու ներազդել ընտրողի վրա, եւ նաեւ այս ընտրությունները բնականաբար շատ հուզական հողի վրա են լինելու եւ ելի չեն արտացոլելու լայն հասարակության տեսակետը։ Դուք ինչ գնահատական եք տալիս Նիկոլ Փաշինյանի այս մարզային այցերին, որովհետեւ քաղ հասարակությունը եւ որոշ ընդդիմադիրներ ասում են, որ սա Ես համարում եմ, որ սկսված քարոզարշավ ուղղակի քարոզարշավի պաշտոնական մեկնարկը դեր տրված չի, բայց այնտեղ հստակ քարոզարշավ է տեղի ունենում եւ նախընտրական խոստումներ պետ բյուջեի հաշվին ասֆալտ անելու կոնկրետ բարձաձայնումներ, որոնք որ ընտրական օրենսգրքի ընդհանրապես օրենսդրության հետ խնդիրներ պետք է առաջացնեն։ Ուղղակի ես չեմ հասկանում նույն քաղ հասարակության շատ ներկայացուցիչներ, որ նախկինում վայնասուն էին բարձրացնում նմանատիպ երևույթների հանդիպելուց, հիմա ինչու են այսքան փափուկ, այսքան ներողամիտ եւ ամեն ինչի առաջ աչքերին փակում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նույն Լենա Նազարյանը իր ընդդիմադիր եղած ժամանակ ամեն փրվող ասֆալտի համար գնում ասում էր, սա նախընտրական խոստում չէ, սա ուղղակի կաշառք է, սա հայտարարություն է, եւ հիմա ի՞նչ է, եթե ոչ հայտարարություն, այն որ վարչապետը հրապարակավ խոստանում է, որ պետ բյուջեի հաշվին այստեղ ասֆալտ կլինի։ Ինչի դիմաց։ Բայց իշխանությունը հակադարձում ասում ենք, այս երկու տարվա մեջ ասֆալտ տանելով են աչքին։ Բայց դուք երկու տարվա մեջ միտինգի համար չեք արել, չէ՞, ասֆալտը, դու չեք կանգնել միտինգի տեղ, ասել այստեղ ասֆալտ կանեմ ու գնացել ասֆալտ եք արել։ Դա եղել է պետական ծրագիր, ու դուք իրականացրել եք ձեր պաշտոնական պարտականությունները։ Ոչ թե դուք բարիկամքի դրսևորում եք արել, դուք պարտականություն ունեիք, եթե նախկին իշխանությունը իր պարտականությունը չէր կատարում, դա չի նշանակում, որ դուք եք դիգայիք չկատարեք այդ պարտականությունները, թող իրենց պարտականությունը որպես բարիկամքի դրսևորում մեզ չմատուցեն։ Եվ այս թեմայով ինձ վերջնահարցը, վարչապետը ուր է գնա, այն կը փաթու պապանգող անձ է, իր ախտանան եւ այդ ավտոշարասյուն իր հետ լինելու, դա կլինի միտինգ, դա կլինի ամառային արձակուրդ, թե ինչ, մաս սա ինչու է։ Ես կարծում եմ, որ դա օրինակ կոնկրետ պետական ռեսուրսի վատնում է եւ պետական ռեսուրսի կիրառում անձնական այցերի կամ չգիտեմ կուսակցական այցերի, որովհետեւ չի կարող վարչապետին ուղեկցել նույն ավտոշարասյունը եւ հետո կուսակցության ղեկավարին կամ կուսակցության ներկայացուցչին կամ արձակուրդի մեջ գտնվող որևէ պաշտոնյայի ծառայի պետական ավտոմեքենան։ Սա կոնկրետ գնահատականի արժանի երևույթ է։ Իրեն Թոմասյան, Արմեն Գրիգորյանը հանրայինի եթերում ասաց, պետք է Թուրքիայի հարցում շտկումներ անենք մեր հարաբերություններում, երբ հարցնչես Թուրքիային Թշնամի պետություն համարում է, թե ոչ։ Ըստ ձեզ ինչի մասին է խոսքը, արդյոք արժե այդ երկրի հետ ինչ-որ շտկումների գնալ։ Ես ուղղակի Արմեն Գրիգորյանին կհակադարձեի, Թուրքիայի փոքր եղբայր երկրի կոնկրետ իրականացրած քայլով։ Շուրնուխում 3 գողացվեցին հայ գյուղացու անասունները։ Հիմա մենք այս մարդկանց հետ ո՞նց բարեկամություն անենք։ Եվ եթե իրենք խոսում են Թուրքիայի հետ հարաբերությունները վերաձևավորելու, Թուրքիայի հետ նոր հարաբերություն կառուցելու մասին, առնվազն պետք է մենք այդ երկրից ստանանք որևէ ազդակ, որ իրենք էլ են ուզում, որտեղ ստացվում է մենք անընդհատ ուզում ենք փոխել մեր վերաբերմունքը, բայց այնտեղից իրենց օրակարգում մնում է մեզ մորթելու, մեզ կախելու եւ մյուս կոշտ արձագանքները մեր երկրի եւ մեր երկրի բնակիչների նկատմամբ։ Հիմա այս միակողմանի թրքասիրությունը ես չեմ հասկանում ինչ նպատակ ունի, ու ես կարծում եմ, որ այստեղ իսկապես ազգային անվտանգությունը անելիք ունի։ Մեր ազգային անվտանգության ծառայությունը պիտի քննության առարկա դարձնի այդ պաշտոնյաների վարկը, պաշտոնյաների խոսքը եւ պաշտոնյաների իրական նպատակները, որ հասկանանք, օրինակ խորհրդանում ներկայացված պատգամավորները, երբ որ անընդհատ բարձրացնում են Հայաստանի շահին դեմ եւ Ադրբեջանի շահի համար խոսքեր, մտքեր, նրանք ում շահն են իրականում սպասարկում, մեր խորհրդանում մենք արդյոք հայկական շահ ենք սպասարկում, սա ազգային անվտանգության խնդիր է։ Այսինքն պետք է ինչ-որ նաև պատժի մեխանիզմ լինի ես ձեզ պատասխանատվության։ Նախքնության հետո նոր պատիժը քննության արդյունքում։ Մեկ հարցել ընտրությունների վերաբերյալ, Նիկոլ Փաշինյանը այցելի ժամանակ մարզային ասաց, որ այս ընտրությունը լինելու է գելխեղտների հաղթանակը գելերի նկատմամբ։ Դուք տեսնում եք քաղաքական դաշտում նման իրավիճակ, ինչու է նման համեմատություն արվում, ընդունելի է արդյոք ձեզ համար։ Ես անկեղծ ասած չէի ուզի կենթանական աշխարհի մենք կանոններով շարժվեինք, ես եթե ինչ-որ մեկին խեղտելու նպատակ ունեն, կարող են խեղտել ու ուզում են, բայց ամեն դեպքում իմանան, որ այդ խեղտելու ունենալու է իրավական հետևանքներ։